Կարնիում հոկտեմբերի 2-ին համայնքապետի աթոռի համար պայքարելու է Արուսյակ Այվազյանը, որը միակ ինքնառաջադրված և միակ կին թեկնածուն է։ Եղել են կուսակցություններ, ճանաչված կուսակցություններ, որ ցանկացել են իրենց կողմից առաջադրվեմ, բայց ես կտրուկ մերժել եմ։ Կարնիում առաջադրված մյուս թեկնածուներից մեկը նախկին ԲՀԿ-ական է, մեկը դաշնակցության ներկայացուցիչն է, մյուսը առաջադրվել է ՀՀԿ-ի կողմից։ Միակ ինքնառաջադրված թեկնածուն ընտրել է պայքարի իր տարբերակը։ Բոլորին հարցնում եմ խնդիրները, ինչ խնդիրներ իրենք ունեն, տեսնեմ կկարողանամ ինքս եւ մեր համայնքի բնակիչների հետ համախմբված լուծում տալ։ Հիմա շատերն են Արուսյակ Այվազյանին հիշում Ազատ գետի համար մղված պայքարից։ Թեկնածուն ասում է պայքարը շարունակելու է, մինչև խնդիրի պաշտոնական լուծում ստանա։ 5.2 կիլոմետր ներքևից են արդեն ուզում տանել գետը, մինչդեռ դա վտանգում է էլի բնությունը, այդտեղ կարմիր գրքում գրանցված բեզոարյան այծերն են ապրում եւ էնդեմիկ բույսեր, տարբեր բուսական ու կենդանական աշխարհ կա, որոնք վտանգվում են։ Թեկնածուն ընդգծում է համայնքում խնդիրները շատ են, ամենակարևորը, որ խմելու ջրի աղբյուրներով հայտնի Գառնիում, որտեղից ջուր է մատակարարվում Երևան եւ Արարատ, հիմա խմելու ջրի խնդիր կա։ Վատթար վիճակում է գտնվում։ Բնակիչները օրերով, նույնիսկ ամիսներով կարող է խմելաջուր չունենան։ Միջդեռ չօգտագործված աղբյուրներ կան, որոնց շնորհիվ հնարավոր է լուծել գառնացիների այս խնդիրը։ Թեկնածուի ծրագրի առածքային կետերից է նաև նոր աշխատատեղերի ստեղծումը։ Գեղատեսիլ կդարձնենք Գառնին, ասֆալտապատում կա, ամեն հարցեր մենք կկարգավորենք։ Արուսյակ Այվազյանը վստահ է, եթե մարդիկ չառաջնորդվեն ազգակցական կամ կուսակցական կապերով, ինքնապայման հաջողություն կունենա։